Some viewers may find the following video disturbing. Viewer discretion is advised. Ես հետ եմ վերադառնում նոր վիդեոյով, ուրեմն այսօր դուրս եմ եկել հանդիպելու արդեն ոչ թե պարկուրիստի հետ, այլ իմ հետևորդներից ինչ-որ ռուֆերի հետ։ Իրականում ինքը ինձ գտավ YouTube-ով, հետո սկսեց գրել Instagram-ից, իսկ այսօր որոշել ենք արդեն դուրս գանք իրար հետ վիդեո նկարելու։ Դա ես էլ որ տեսա արդեն ռուֆերը, ասի, ահա, վերջապես Հայաստանում իմ խելքի մարդ գտա։ Հիմա իրան սպասում եմ այս հրապարակ մետրոյի մոտ, ստեղ է գալու, հեսօր վրա պետք է հասնի արդեն։ Փագի, փագի, շուտ արա, շուտ արա։ Սաղ տեսան արդեն դեմքը։ Բա, սենց ա ռուֆերների կյանքը։ Տնից չհելած չքաշիր մասկեն։ Ահա, տեսեք։ Լսի, вообще ուր որոշինք հետո գնանք։ Կարանք Համելիկ պլազան, համը մի հատ է շենք կա։ Մի հատ է շենք կա, այսինքն այսօր մի հատ չի հերիքի բարձրանանք։ Դե եթե ուզում ես կանք երկու, կանք երեք հատ, կանք չորս հատ, կանք հինգ հատ։ Կանք ես կռավը հելնենք։ Ա, չէ, այս մեծ սունկով ոնց ես պատկերացնում հելնում։ Որը հո ոչ տեսա։ Բայց առաջին թիրախը մեր դնենք հենց Էլիտ Պլազա, չէ՞։ Առաջինը գնանք Էլիտ Պլազա։ Բայց ընդե կան, Բեր դու եղել ես, չէ՞, այդտեղ, առաջի անգամը չի։ Բայց ընդե կամերաներ կան, էլի։ Լիքը։ Հա։ Ու հետո Դե կամերաներից զուտ ինչ։ կարանք կամերային սենց անցնենք թաքուն, ֆրցնենք են կողմ։ Դու ոնց ես հելել, որ չեն բռնե քեզ։ Դե այդ ժամանակ չեն ան, բախտս բերեց։ Բայց դե հենց այդ ուզում եմ Լսի, ես вообще գիտես, խի ասեցի շաբաթվա մեջ բարձրանանք։ Հա։ Հիմա նայ, որ շաբաթվա մեջ է, այդտեղ աշխատանքային կլինի։ Ինձ թվում է, որ շատ մարդ լինի շենքի մեջ, չեն նկատի, որ սենց բան կա։ Հա։ Բայց այդտեղ մի հատ բայց կա։ Մենք պետք է ոնց որ սենց GoPro բան կամերա չբռնած մտնենք նախ։ Սաղի թքած։ Դե չէ, որ չզգացնենք բան, ենք խոսքի եկել ենք կոնկրետ ինչ որ բան նկարելու։ Մի Ու բացի 20 տարի առաջ, թե 20 չէ, չեմ հիշում, ա, չէ, ինչ 20, 12 տարի առաջ մոտավորապես, էլի ռուֆերներ հել Էլիտ Պլազա, բայց դե դրա ժամանակ вообще Հայաստանում Բանը 10 տարի առաջվա այն վիդեոյի հետ ես, որ մի հատ կա YouTube-ում։ Հա, տեսել եմ դա։ Ես մի քիչ առաջ տնից չիջած քո վիդեոներն էի նայում YouTube-ի։ Դեբիլություն ա, չէ։ Չէ, բայց քեզ մենակ GoPro է պակասում вообще-то։ Դե հա, դե գիտեմ ես։ Մենակ GoPro մի հատ հեռախոս խոսքի, որ կարողանաս մոնտաժներդ անես։ Այ մոնտաժը լրիվ բան է։ Ասենք մի 2 ժամ է սպասում եմ, որ վիդեոն քաշի։ Հեռախոսում դե դժվար է քաշել։ Դու այդ շենքը ոնց ես հաջողացրել բարձրանաս։ Ասենք էդի նորակառույց այդ Մարիոթի շենքը։ Հա, Խոսքի ներքևը reception, այդքան անվտանգություն։ Զգուշ ես անցնում, չեն տենում։ Հիմա նայ Էլիտ Պլազայի կռիշը մենք որ հատվածն ենք գնալու։ Այն կլոր երկաթների մոտ, Հա, իսկ այս հետևի տիքը որ կա։ Իրար ենք կպցրած։ Այն տակի վրա կարանք հելնենք։ Ինչի՞։ Այն որ հետևը տիք է։ Հա, դե կարանք։ Այդտեղ կհասնենք։ Ամենտեղ է կարանք, անցանք։ Վեր, էդի արդեն մեզ կդատեն հաստատ։ Ամեն Եթե հելնելու համար համար կդատեն արդեն։ Ախպեր, բայց вообще գիտես ումն է։ Բանը, Էլիտ Պլազան։ Հա։ Ում։ Ոնց որ մի հատ բիզնեսմենի։ Ինչ ախպեր։ Դրա համար ես մեկ-մեկ երբ որ բարձրանալու եմ ելնում, նախ հետաքրքրվում եմ ով է դրա սեփականատերը։ Ինչ թքած։ Դե չէ, որտեվ որոշ տեղ, ասենք, քաղաքական ես մտածելու, քանի որ մարդիկ կա իրանց համար, ասենք, շատ քեզ դատի տալը։ Կռանը Որովհետև տեսել ես դու Հայաստանի կռանները։ Ախր բարձրանում եմ, ընդ ասենք մի հատ սկոչով են կպցրել, Հա։ ասենք աստիճանը։ Էդի դու էլ ես զգացել։ Սենց ճոճորվում ա մեկը։ Ես գիշերը որ կռան էի հելնում, մի հատ քաղաքի դուրսը կոմ, նո մոտիկ էր։ Ու բան, առինջի մոտիկ էր, էլի։ Բարձրանում եմ, ու այդ դեբիլ կռանը սկսում է շատ ուժեղ ճոճորվել։ Հենց կռանը չէ, այդ բանը, աստիճանը։ Ասում եմ, Вообще, կընկնի։ Գիտես չէ, ստեղ էլ եմ բարձրացել։ Այստեղ։ Բարձրացել ես։ Հա, բան, կռանը, բայց հիմա չկա, արդեն իջացրել եմ։ Հայ, հա, գիտեմ։ Այն վախտով։ Հա, հա։ Գիտես քանի անգամ։ Մի 3-4 անգամ էսի հելել եմ։ Մի անգամ են բռնել, այն ասին ինչ ես անում, ասում Բաց է զուտ բարձրանում եմ, զուտ ասի բարձրանում եմ, կռան ասին իջի։ Մետրովից բանը security-ին բռնել է, ու ինչ քֆուր ասես, ասել են։ Որ հետո, ասում է ձեռից բռնել են, չի թողում գնա։ Հա, ասում է մլիցեք ես դա կզանգեմ։ Ես ասում եմ, հա, բայց խս քֆուր։ Զանգեմ ուզում ես, հետո հեռախոսը, այսինքն գլխից բան էր կպցրած, հեռախոսը։ Այն հեռախոսի ռեմենը։ Հա, ու բան, այդ հեռախոսը այսպես քաշում է, Էդի ընկերոջս հեռախոսների մեջ է։ Էսի Հայաստանում։ Թողում է ինձ, ասում է փախիստուց։ Ես ասում եմ բա հեռախոսը, ասում է ընկերոջդ կանչի, թե չէ չեմ տա։ Ասում եմ գտնում եմ ընկերոջս, ասում եմ գտա հեռախոսդ մեկ արի, արի ես քո հետ գամ, հետո գալիս ենք իրար հետ, ասում եմ Յանեմ հեսա մլիցեք կզանգեմ, հեռախոսն հետ վեկալ եք, ռադեղ եք ստուց։ Ու տենց։ Այն նկարները ճիշտ է, որ սենց այս վերջի անգամը իր ստորի արել կամ փոստել, Հա։ այն որ մետրոն քշում է, դու կողքը սենց բան ես անում։ Հա, գրաֆիտի։ Ա, չէ, դա ես չեմ, դա ես չեմ։ Բայց դա իսկական նկար է։ Հա։ Իսկական։ Բայց այդ զանգում է։ Հա, հա, նկարի մեջ էլ կար հենց այդ բանը, մետրո քշողը, այս հենց է իրավիճակ, այն որ կոնկրետ կապ է տալիս։ Ու այսպես ինքը փորձում էր հելնել, այսպես քացով տար վրեկը, բայց չէր կարող, որովհետև ընդ այսպես Բայց կանգնել էր մետրոն, թե քշելու ընթացքում էր էդի։ Չէ, ինքը եկել էր տուպիկ, նու վերջի կայանացել էր։ Հա։ Եկել էր այդ անկյունը, Ահա, դե այնտեղ մաշինիստը տուպիկ է։ դե մի քիչ հանգստանում է, ու հետո էլ բան գալիս են դե գրաֆիտի նկարողները անում են, բայց вообще զուտ գրաֆիտի նկարողները գիշերն են դե գալիս, իսկ այս տղեկը հելել են զուտ բան։ Մի հատ է վիդեո կա, ոնց են իրանք բան արել։ Նու, տենց բան վեկալ է, ինչ ասեմ, զիբիլ են վեկալել լիքը ու գցել են բան, գծերի դեպ մետրոյի, որ գնացքը կանգնացնեն, բայց գնացքը բոչկիկը պրոստը խփեց գնաց։ Փորձում էի տենց կայնացնել նկարել։ Որ հանկարծ մեզ բռնելու եղան։ Երկուսով ենք փախնում, թե ով կարեցավ։ Սաղ փախ։ Նայ, եթե մեկից բռնում են, մյուսը կանգնում է, թե ես ի սկզբից վիդեոյի վրա պայմանավորվում եմ։ Մյուսը դուսս կանգնում է, ես էլ նույնիսկ Ախպեր, մեկ էլ ուրիշ տեղ ընտրենք, եթե դուրս փախանք, ուր սպասենք, ինչ որ X տեղ ոնց որ որոշենք, չգիտեմ, գանք քեզ օրինակ բռնել են, ես օրինակ կսպասեմ շենքի։ Չէ, ինձ թվում է, գիտես ուր ընտրենք։ Դիմացի էս այգին հենց։ Արի, արի, արի։ Հələ մի հատ դեմով անցնենք։ Վաու, հեսա։ Չգիտեմ, կհասնենք թե չէ։ Հայաստանի ամենաբարձր շենքն է։ Չէ, հա։ Քանի հարկ է։ Երկրորդ ամենաբարձր 20 քանի հարկ։ Էս երկրորդ ամենաբարձր շենքն է։ Բայց համալիրի մոտի կռանը որ հելել ենք, էդի 30 քանի։ Հա, առաջինն է, այդ առաջին։ Top 1 շենքն է ամենաբարձր։ Հա։ Իսկ երկրորդը այսի է։ Արի էլ մի հատ գիտես ինչ անենք, գնանք խանութից խմել ուտելու բան առնենք, գնանք նախ ներսը նստենք այդ սև աթոռներին, որ իբր մենք համեստ ժողովուրդ ենք, գնացել ոչ մի բան չենք անում։ Ջոկիր, այդ ուտել խմելու գաղտնիքը ինչու՞մն է։ Քան security-ները իրանք մեզ հետապնդեն, խոսքի հետևեն մենք ինչ ենք անում, այլ մենք նստենք յանի ուտում խմում ենք իբր, մենք իրանց հետևենք, տենանք իրանք ուր են, ինչ են անում։ Դες դե security-ն մենակ առաջի հարգերում է, դե ընդ շատ Վերներ չկա, թե հիմնական իրանց ուժը կամերայի վրա են դրել։ Կամերայի վրա են դրել։ Շատ ափսոս։ Չէ։ Ախպեր, դու շատ բան ես մտնում ոնց է, ոնց ապացուցողական։ Կամերան վրան է։ Հա, հենց զուտ սենց մտնում եմ ապա։ Ախպեր, ես հենց եմ մտնում հանգստի համար։ Բայց արի էլ գնանք առաջինը ձախ աթոռների վրա նստենք։ Օպ, կամերա։ Կարա տեղ չէ։ Չէ, չէ։ Այս Red Bull-ը մնաց մոտս, հələ չխմա։ Արանդին խմես, քեր, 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 երեք, ընդ նկարում, հա։ Բաբասի, давай, давай, կայնում այսն է։ Նո, դե բաց դուր կա, նո։ Ստեղ ա կանգնում։ Հա, հա։ Կամաց։ Այստեղ չենք կարա մի տեղ սպասենք։ Ախպեր, շատ են կամերաների տակ։ Գնաց, գնաց իրա։ Հիմա նայ ոնց ենք բարձրանում։ Հիմա նայ ոնց ենք բարձրանում։ Վաու։ Ասի դեռ չենք ելնում։ Oh my goodness։ Հիմա ոնց ենք բարձրանում։ Ախպեր, այստեղ չենք կարա հանգստանալ։ Կարանք։ Բայց դե մեզ արդեն տեսել են կամերով, տեսար լույս էր կամերայից։ Ուրեմն նայում են մեզ։ Քել արագ, հեսա պարեկն են գալի։ Ախպեր, լսի, որ հանկարծ բան լինի, կասենք բան ենք անում։ Ասենք որ ելել ենք կրիչկով։ Չէ, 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 կռիչ չէ։ Ելենք վերևից զուտ տեսարան նկարենք։ Մասկիկով ու կամերիկով, հա։ Ախպեր, բայց այստեղ բարձրանալուց ես քեզ բանը ոնց եմ տալու բա իմ վեշերը։ Արա, հա։ Չէ, գիտես, ես կամ բարձրանամ, ձեռս տամ, դու ինձ կտաս սումկեն։ Կարաս ձեռդ պահես, ես հենեմ։ Ես է քեզ ձեռը տամ, դու բարձրանաս։ Այս բանը չի սղում, չէ՞։ Հա։ Կոնդիցիոների Չէ, չէ, այդ մոտորի վրա չի սղում։ Լավ, արի ինչ ենք անում։ Սպասի։ Բայց չի կանգնել։ Հիմա նայ։ Սուս ու պուս ենք մնում։ Ոչ մի ձեն չենք անում, մոտ 10 րոպե։ Եթե չեկան, շարունակում ենք։ Գալու են, տեսան մեզ, վсё։ Ախպեր։ Մլիցեք են կանչում։ Թող կանչեն հələ, սպասի։ Մի շտապի, նայ, մեկը արևը մայրամուտին ինչքան կա։ Այն որ հիմա եթե հելանք, մենք այսքան պետք է վերևը կանգնենք, սպասենք։ Հա։ Ավելի լավ է հիմա այստեղ սպասենք, գոնե դեռ մինչև վերջ չհելած, նայ, մինչև վերջ երբ որ հելանք, եթե ոնց որ ստացվում է մեր դատը մինչև վերջ է գնում։ Բնկիր, իսկ հիմա եթե սենց կիսատ ենք հələ թողում, եթե ստացվում է, որ մենք հելնենք պրոստը այս բալկոնով։ Բայց Դե կարող է կռիչ չի կարելի, գիտես։ Դե կամերաներ։ Բաց է դուռը, ախպեր, թող փակ պահեն։ Դե հա։ Ես հելնեմ։ Ախպեր, ինձ ամենակարևորը գիտես որն է, այս սունկես վերև հասնի։ Ախպեր, մի հել, մի հել, այդքան։ Այդ ներքևի բանկից չնկատեն։ Այդ բանկի աշխատողները որ նկատեն, կարող է կապ տան այստեղ։ Խոսքի պատկերացնում ես, կամերա չբռնվենք, խոսքի կողքի տեսադաշտից բռնվենք։ Բանը մի վայրկյան, ես նկարած չիպերը ուրիշ տեղ դնեմ, որ հանկարծ ասեն ինչ չիպեր կա ձեր մոտ, ասենք չունենք, էլի։ Դաժե չգիտեմ ինչ է։ Ապե չէ, դե մարդ ես, հիմա մենք այս չիպերը պետք է միտեղ պահենք։ Փորձենք։ Սպասի, ես չիպերը պահեմ, այս տակի հատվածը։ Այստեղ կարող է չլո գնալ։ Դենա մլիք չեն եկել։ Հələ ոնց չկա։ Ուրեմն չեն տեսնում։ Չեն։ Շարունակենք։ Ես մի հատ ուրիշ բան եմ ուզում ջոկեմ։ Ա, բայց կարանտինան էլ այս։ Հենց այդ եմ ասում, սպասի հələ։ Համեն գլուխը ցածր պահի։ Սենց։ Ապա այտենց մարմինը տենալու են։ Շուտ, շուտ։ Արա Չեմ կարող։ Խի, արա բռնի քաշի ջիմի նման։ Ես չեմ կարող ձգվել։ Կաս ձեռը դնես այսպես։ Ես քեզ օգնեմ։ Կարաս։ Ասենք դեռ մի քիչ։ Հելա։ Ուֆ։ Արի առաջինը սունկ ես տամ։ Այդ ինչ ձև հելալ է։ Գետինները սողում է։ Ախպեր սունկ ես ոնց տամ։ Ոնց տամ սունկ ես։ Կանգնի այդ դրա վրա։ Լավ, սպասի թողեմ ստեղ։ Արա մեզ են նամ, ապե, մեզ են։ Ախպեր, բռնվելու ենք, բռնվելու ենք։ Ախպեր, բռնվելու ենք։ Իջի, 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 իջի։ Ախպեր, իջի։ Կթռնենք եթե։ Ապե վсё, մենք թքանք, բռնվել ենք, պետք է ելենք մինչև վերջ։ Բայց ոնց գիտես որ բռնվել ենք։ Ապե կամերա նկարում է, նայում էին то есть։ Հեսա հելնելու են մեր հետևից։ Ախպեր, բռնվելու ենք вообще։ Գիտեմ, տեսել են արդեն, չենք հասցնի փախչել։ Ապե հա, բայց սպաս մոտս հեռախոս բան կա։ Մի հատ Այ գնամ։ ես էլ եմ հեռախոսով ելել։ Չընկն էլի ջեբից։ Եթե չկարողանաս, բայց ձեռս կտամ։ Սպասի։ Եթե չկարողանաս ելնես, կամ քո տեղը նկարեմ։ Զգուշ։ Էսի պահին նախ վեշեր կա։ Բաս ես ստե դնեմ։ Էսե վեկալ։ Էսե վեկալ։ Շուտ, շուտ, շուտ։ Աչքս այդ ձյաձեքին բայց չկա։ Գործոն, գործոն։ Տեսա։ Ապե GoPro-ն հանի։ GoPro-ն հանի։ Հենա մեզ նամ։ Արի, արի, արի։ Հաչ անենք ու իջնենք։ Տո, տո, տո։ Շուշ, շուշ։ Давай։ Ապե, ստեղ սիգնալ է միացել։ Սիգնալ չէ, այդ տիկիկների բարձրների բանը։ Հա, ահա վախեցա։ Բայց գիտես իրական կրիշը վախենում է։ Ահա շուտ, շուտ, շուտ։ Всё։ Տեսեց։ Давай։ Սենց ոնց եք անում։ Ռուֆերներդ, մենք պարկուրի մեջ սենց հա։ Սենց, հայտ մենք Պարկուր, ահա։ Ախպեր, առաջինը ինչ ենք անում, շուտ, շատ արագ նկարվում ու իջնում ենք։ Էշի պահի։ Ախպեր, շուտ արա, շատ ենք Որտե դնեմ։ Այդ էդ ինձ դուր, եթե իջնում ես, իջի։ Բայց ես առաջինը։ Հա։ Կողա դու իջնես, իմ ձեռդ պահես, ես թե չէ կլոշեմ, Սպասի։ բոյով չեմ։ Պահի։ Ավելի գիտես ինչ կաս անես, դու բոյով ես, կաս կախվել, կախվես, ոտերդ կհասնեն։ Կուզես նավսակի ձեռս տամ։ Եթե բան լինի։ Չէ։ Ահա։ Լավ է իջար։ Ախպեր, ում շունք են, տուր շունք են։ Հա։ Ես հաշի։ Ահա։ Դա։ Էշի դնում եմ ստե։ Հա, հալա։ Հո, այս է իջնեմ։ Դայ, դայ։ Որ կողմով։ Ախպեր, ֆրա, ահա։ Նայ, ձեռքերդ հետևը պահի։ Ահա, իջի, համարյա հասար։ Իջի, իջի, իջի։ Давай։ Всё։ Հանեցի GoPro-ն, արի, արի, արի։ Շուտ արա, շուտ արա, շուտ արա։ Всё, հələ ասի։ Ախպեր, վերցա քո GoPro-ն։ Կուզես բռնեմ։ Չէ։ Արա, բայց հələ մի հատ մաքրվի։ Չէ, որ չզգամ։ Կա, փախնենք, ես զգամ։ Հեշ պաշի, մի հատ նայենք, հո մարդ չկա ստե։ Ստոմա չէ։ Գնա։ Okay։ Շատ լավ էր, շատ հաճո անցավ, ու ներքևից տես հանդարտ։ Գնացինք։ Բայց գիտես, կարծիք ունեմ, որ մեզ, ապե, կարծիք ունեմ, որ ներքևը մեզ սպասում է։ Տես, Ապե չէ, հենա, հենա, չկա ոչ։ Դե եթե գորան մի բան փախնում է։ Հա, հա, միանգամից դուրս։ Ախպեր, կապ չունի, ուր էինք պայմանավորվել, բան, անգլիական այգի։ Ես հետո։ Իջնում ենք, թե բարձրանում ենք։ Առաջ հալվքել, հալվքել։ Ապե, Այ, էսի որն էր։ Էլիտ Պլազայի կռիչ։ Էլիտ Պլազայի կռիչից հենց նոր իջանք պրծանք։ Всё, դե, ամեն ինչ հաջող անցավ։ Տեսար այս բանկի բալկոնից ոնց էին կռուպավոր մեզ նայում։ Օ, սա հավաքվել են մեզ են նայում։ Թվաց կանչեր են արդեն։ Դրա, հա, ես ինձ էլ է թվաց։ Դու չեն կանչը։ Կամ է դեռ գալիս է։ Հələ ուշացան։ Հենա նայ ոստիկաններ մեզ այդտեղ են սպասում։ Արի էլ գնանք, ասանք բարև ձեզ։ Գալիս ես կոնտենտ լավ անում, գնամ էլի թե գնացել նորեն կրեշն եմ ելել։ Չէ, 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 Ալֆեր, ոչ մի բան չասես։ Չէ, Չէ, ես գնացի։ Կոնտենտ անեմ, չես ուզում։ Չէ, արա բռնելու են միանշանակ։ Չկփախնեմ։ Արա պետք տա։ Ինչ է պրծել ենք հələ նկարվում է։ Վիդեոս գոնե ձգեմ 30 րոպե։ Բայց ինչի համար ես երկար ուզում նկարես։ Հիմա նայ իմն էլ է երկար ստացվում, բայց իմը հենց մոնտաժն է երկար ստացվում, ոչ թե ուզելով եմ երկար թողում, այլ այդքանն է ստացվում։ Չէ, որ երկար լինի, որ չգիտեմ։ Բայց նայ, вообще-то սենց բան էլ կա, չէ, որ YouTube-ում ինչքան երկար վիդեո ես դնում, YouTube-ը քեզանից ավելի շատ է օգտվում, որտեղ ինքը կարող է քո վիդեոների մեջ իր ռեկլամները խցկի։ Ախպեր, դու իմ Red Bull-ը քթերիցս բերիր այսօր։ Ախ, Ասենք, այն խանութից վերսինք գնացինք, որ մտնենք յանի այդ աթոռների վրա նստենք, ուտենք, խմենք։ Այն մտավ ինքը միանգամից ուղիղ վազում է լիֆտ, գնաց։ Դե չէր ուզում խմել։ Ախպեր, ես մտածեցի, հեսա շուտ հասնել են մեր վրա։ Դրա համար ես ասի շուտ-շուտ բան նկարվենք, որ արագ իջնենք, փախնենք։ Բայց էր իմաստ, ուզում եմ մեկը գար։ Մյուս անգամ մեկ ուզես հելնենք կրան։ Անդե կարող խմել։ Ես է չֆայմի հիշացնեմ։ Ինչ եմ ուզում։ Բայց մենք այդ ինչ տեղից բարձրացանք, ասենք, այսինց եզրն էինք, որտեղ ցույց տամ, նայեք, խոսքի էսի է կռիշը, այսինց եզրն էինք, այն որ մի հատիկ որ սղար, սաղ Էլիտ Պլազայի շենքից կանգնեինք։ Ու իրանք այդքանը տեսնելով այդ աշխատողները ոչ մի ահազանգ չարեցին Էլիտ Հակառակ դու իրանց բան ես անում, մի հատ աշխատանքից հանեք, բան չեն արել։ Ախպեր, գիտես չի, ինձ թվում է, նայ, մենք հիմա մտածում ենք կարող է որ իրանք զանգեին, անվտանգություն կանչեին, բայց կարող է իրանց համար էլ էր հավես, որովհետև Հայաստանում ով կա տենարը տենց բան, որ խոսքի ներքևից վերև նային ու կռիշում մարդ է բարձրանում։ Մտածում եմ իրանց թքած։ Դե չէ, իրանց համար էլ էր կարող է հաճելի, չգիտենք։ Բայց դեմից ինձ թվաց էսի սիգնալիզացիա։ Հետո ասում է էդի ագրավների վախեցնելու բանը։ Ես այն որ այսինքն վիճակ էր իմ մոտ։ Այն որ ադրենալինը 1000 խփած հասնում ես վերև, ներքևից Ամերիա բանկի աշխատողները քեզ են տեսել արդեն։ Դու չգիտես վերևը քեզ ինչ ա սպասվում։ Ու մի անգամ հելնում ես վերև, ասեն սիգնալիզացիա։ Ախպեր, Էլիտ Պլազան կարող է вообще անվտանգություն չկա։ Կա, Որ մարդ չեկավ, կա, հա։ Ասենք պատկերացնում չեն ֆայմել, որ այդտեղ փակեն։ Հեսա վաղը կարող է այդտեղ էլ փակեն, բայց Դե հա, այս անգամ պրամ շտուրմով մտան։ 100% տեսած կլինի։ Ախպեր, ես գիտես խի եմ ասում, Հայաստանում անվտանգությունը կամերաները շատ ինչի դարձնում, որտեվ իրանց տնակի մեջ այդ կամերաների էկրանը որ կա, դիմացը ունենում են անպայման, սաղ էդի ունեն կամ դիվան կամ ատոր։ Ախպեր գնաց, նստած սենց, սաղ հեռախոսի մեջ են։ Ոչ մեկ չի դնում սենց 24 ժամ էկրանին նայում։ Ես դրա համար եմ ասում, որ իրանց կամերով բռնելը մեզ շատ դժվար է լինելու։ Իրանք մեզ կարան բռնեն մենակ այն դեպքում, երբ որ կրիշի դռան մոտ դնեն մի հատ հենց աշխատող անվտանգության։ Ընդ կա, բայց դրա համար մենք կրիշով չմտանք, կարար բաց լիներ, բայց եթե դից մտնենք աշխատենք։ Ուրեմն ինձ թվում է այս վիդեոյի համար այսքանն էր։ Առաջի անգամս սեր որ նկարեցի վիդեո Urbex Երևանի հետ։ Չէ, ճիշտ ասեցի։ Urbex Երևան։ Urbex Երևան։ Կամ է Urbex Վալոտ պապի։ Ահա, Վալոտ պապի հետ է ես կրիշ բարձրացել։ Ովքեր չեն բաժանորդագրվել, բաժանորդագրվեք, թե իր Instagram-ում պերի ասա։ Ինչը Instagram-ից ա։ Հա, չգիտեմ, YouTube, լավ, YouTube-ում ոնց է։ Roofing Երևան։ Roofing Երևան։ Կարաք իրանը բաժանորդագրվեք, description-ներում կլինի իր YouTube-յան լինքը։ Դե կհանդիպենք հաջորդ վիդեոներին, գնացինք։